հայրենիքը արդեն անդունդի եզրին է։ Քո շուրջն են պատտվում շարլատաններ, այն որ քեզ երկինք են բարձրացնում, մի հավատա այս պահին, որ ես ինչ որ դիպուկ խոսքեր եմ ասում, ճշմարտությունը սուր է թվում, բոլորովին սուր չթվա, ես, դուք, մյուսը, այսօրվա օրակարգի համար մեր պլանը պետք է լինի հայրենասիրությունը։ Դու մենակ սթաֆի գեղձավորներից, ինքը գործը պաշտոնաթող լինելուց առաջ սթաֆելու է, որ համաս մարդը ոստիկանատեսում սթաֆում է, որ կարող է բանտ եմ գնում։ Այ ինքն էլ, որ պաշտոնաթող լինի, զգալու է, որ չի եղել իր կողքը երկու իր սրտակից մարդը։ Միշտ ասել եմ, պատերազմը չի վերջացել, մի քանի օր առաջ էլի զոհ ունեցանք, եթե մի ընտանիք նորից սուք է ապրում, նշանակում է դեռ պատերազմը չի ավարտել, եկե բախումներ լինելույա, այո, այդ ամենասարսափելին դա է, որ ինքնական կանգնում է, ասում է ժողովուրդ ջան, ես ուզում եմ գա այն մեկը, իհարկե ժամանակավոր կառավարություն լինելույա ու կառավարության կազմը կամասկամած այն լինելույա այն մարդը, որ պիտի սփյուռքի զգա մեր աշխարհը, աշխարհ սարքի, կառուցի, որ հաստատ։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս Սոսե Բաբանին, ում կանխատեսումները մշտապես իրականություն են դառնում։ Բարև ձեզ, հարգելի տիկի Սոսե, շնորհակալ եմ մեր տաղավարում կրկին հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, բարև ձեզ, ես էլ եմ բավականին ուրախ ձեր տաղավարում նորից հարցազրույցի մեջ մտնել։ Տիկի Սոսե, ինչպես նշեցի մեր հետևորդներին, ձեր բոլոր կանխատեսումները դա ոչ առհասարակ առանց չափազանցնելու իրականություն են դառնում, մասնավորապես մեր վերջին հարցազրույցներում դուք մի քանի միտք էիք հնչեցրել, որ տավուշը վտանգված է, հայրենիքը հոգեվարքի մեջ է։ Ես գիտեմ, որ վերջին մի քանի օրերի ընթացքում դուք շրջագայել եք Հայաստանի տեսարժան վայրերում, եղել եք Սյունիքում, Տավուշում, այն հատվածներում, որտեղ որ իսկապես վտանգը արկախված է, մենք գիտենք, որ եւ Տավուշի մասին, ինչպես որ դուք նշեցիք, պատահական չասեցի, որ ձեր կանխատեսումները իրականության են վերածվում, Տավուշի անկլավների հետ կապված արդեն թշնամական երկիրը այլևս բաց է, բաց խոսում է, ինչու որոշեցիք հենց այս ժամանակաշրջանում մեկնել եւ որն էր ըստ էության նպատակը։ Սիրով կպատասխանեմ ձեր հարցին եւ բուն նպատակի մասին կասեմ։ Երբ որ տանը նստում եմ լուր, ինքնաբուխ մի սերը առաջանում, այդ ինքնաբուխ սերը դա հոգուց է գալիս, սերը դա միակն է, որ իսկական սերը նույնիսկ, ոնց ասեմ, գրքին է ոչնչացնում, նա հաղթում է, ամեն տեղ հաղթում է, պատերազմի մեջ, կրքին, անձնական կյանքում, ամեն ինչին հաղթում է, եւ այդ սիրո հողի ուղված հայրենիքի նկատմամբ ասեցի, ես այսօր պետք է շրջագայեմ դեպի Գորիս, Սյունած Մարս, այսօր պետք է գնամ Լոռու Մարս, այսօր պետք է ես մտնեմ համապատասխան քաղաքները, բուն նպատակս ի՞նչն էր, զուտ հայրենիքի սերը, որ հայրենիքը վտանգված է։ Ես միշտ ասում եմ, դեռ պատերազմը չավարտած նոյեմբերի 2-ին կրկնություն է սա, բայց թող նորից կրկնություն անեն, հետևորդներս նորից հարցնան, որ Ամերիկայի դեսպանատան մոտ, ես ասել եմ, մենք կորցնելու ենք Արցախը հերթով, եթե ադրբեջանցին, եթե թուրքը ասում է, հետո մենք խաղաղ պայմանագիր կկնքենք, նշանակում է դա մենք ամեն ինչում պարտված ենք, այսինքն մենք համաձայնվելով ոչնչանում ենք Թուրքի այդ խաղաղ բառի տակ։ Տավուշ գնացի, շատ զավեշտալի գեղեցիկ մի բան, գնացի Սանահին եկեղեցի, գնացի Հաղպատ, ու այդտեղ կա, չէ, որ բնությունը տեսնում են, ասածներս իմ Facebook-յան էջն է հաստատում, որ բնությունը քեզ դնում է, նայում ես ուրիշ աչքերով, որ սա մերն է, կորցնելուց հետո չեն կորցրել, բայց որ պատկերացնում ես, հանկարծ կարող է վաղը դա մերը չլինի, քեզ ամբողջովին ես կորցնում, սերուններիդ առաջ ամոթով ես իրանց աչքերին նայում, մի կարևոր բան զգացի, ուրեմն Հաղպատում
զգացի ու հետարքիրա, որ դեր 1712 թվականի, որ Սայատնովան ծնվել է, մահացել է Աղբատում, այ այդ չգիտեմ ինչ զգացողություն է ձեր տաղավարում, ես պատմեցի, դուք ինձ թեմայի ոլորտից շեղվեցինք, լրիվ այլ աշխարհ գնացի, այս Աղբատում ինչ եմ զգում, ու հիշեցի Սայատնովային, որ գրել է «Թամամ աշխարհ» երկը, որ երկում են լացով ես ուն կնդրում, թույլ կտակ ես իրան մատուցեմ, հատուցեմ, մատուցեմ, ինչ բարով ներկայացնեմ ժողովրդին, որ Սայատնովայի բարերի մեջ կա, որ ավազի հետ կապված, աղջկա, տեսքու, նախշը, մի խոսքով ասեմ, ես ամեն ինչը կապում եմ հայրենիքի հետ, անցած անգամ Շերամից «Սարեր կաղաչեն» երգի վերջ նամասը երգեցի, իմ ես բաղաձայն ձայնով, հիմա չեմ փորձի ես երգեմ, որովհետև ասել եմ ձեզ, որ ես մի քիչ երգեմ, բայց շատ գեղեցիկ ստացվեց, մի քիչ հեռու եմ, երբ ամեն ինչ ինքնաբուխ է, ինքնաբուխ է, եթե բանաստեղությունը, եթե կարողանում ես սրտոն ինքնաբուխ ասել, դու կարողանում ես հանդիսատեսի սիրտը շարժել, գութը շարժել եւ զգում ես, որ հասել ես քո նպատակին։ Լավ, «Թամամ աշխարհը» ասեմ ու անցնենք առաջ, մեծ պատմություն կա այս աշխարհի մեջ։ «Թամամ աշխարհ» պտուտեկա, չթողի հա բաշնազանի, չտեսա քու դիթարի պես դուն դիփուն ես բաշնազանի, թե խամ հակնիս, թե զար հակնիս, գուշինիս նախ աշնազանի, են դու համար քիզ տեսնողը, ասում է «Վաշ, Վաշնազանի»։ Դու պատվական ջավահիր ես, Էրնե քո առնողին ըլնի, ով կգտնի աղջիկաշի, վայ քու կորցնողին ըլիր, մեռնիլ էր, էլ ով կբերի քեզի պես նղաշնազանի, ըն դու համար ղալամքարի։ Վերջին տոնն եմ ուզում ասեմ, ես են Սայատ Նովասին չեմ, որավզի վրա հիմնանամ, աջապ ինձիտ ինչ ես ուզում, սրտետ մի խաբարի մանամ, դում կրակ, հակացըտ կրակ, ուր մի կրակին դիմանամ, ընդու ղալամ քարու վրա, ծածկիլիս մար մաշնազանի։ Այս գեղեցիկ խոսքերը հենց վերջի տոնը բավականին հիմնվեն, որ Սայատնովան ասել է «Ավզի վրա չեմ հիմնանա»։ Հիմա ես վերջին ժամանակները գնացի Արաբական Էմիրատներ, այնտեղ էլ հետազոտություններ արեցի ավազի վրա, ինչեր են հիմնանում եւ ինչ երկնաքարեր են կառուցում, խեղներ առնում, ամբողջ աշխարհը իրանց շուրջը գրավում։ Սայատնովան անթատ պատտվում էր իմ առանցքի շուրջը, որովհետեւ ինքը գրել է հայերեն, վրացերեն, ադրբեջաներեն, Ադրբեջանում ասում են Սայատնովան, թուրք է, հայերը ասում են հայ է, վրացիները ասում են վրացի, բոլոր լեզուներով ինքը հավասար կարողացել է հատուցի ժողովրդին հասցնի, բայց իհարկե Սայատնովան հայ է։ Հաղպատում զգացի, որ Սայատնովան խոսում էր, որ այս Անդրկովկասը, Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը հետո-հետո դառնալու է միացյալ թագավորություն, բայց հայի գլխավորությամբ, հայի թագավորությամբ դա լինելու է հետագան դատեսա։ Ես զարմացա, Հաղպատում ոնց կարելի է այդպիսի զգացողություն ունենալ, որովհետեւ 1795 թվականին մահացել է եւ այդտեղ էլ հանգչում է Սայատնովայի մարմինը, այդ գաղափարը ոնց կարողացա որսամ եւ իմանալ, որ ու հապավում կազմեցի, ասի ինչ նշանակում Ադրբեջան, ատարը վերցրեցի, թտարը եւ Հայաստանի հտարը, ոնց որ թախ վերջը, բայց եթե մի քիչ էլ հն, որովհետև գյել ենք երբեմն կարդացում թագ, այդ վերջի դառնա բերում է թագավորությունը, թագ Թբիլիսի, Ա Ադրբեջան, Հ թա, այդպես էլ թագ, թագավորությունը դառնալու է, մեր հայերը հենց այնպես չի գնում ոչինչ։ Դա շատ ուրախալի զգացողական դաշտ է, որ ես իմ մեջ զգացի Սայատնովայի, ես իմիջայլոց շատ եմ սիրում,
շատ-շատ գիտեմ, բայց ես պահին երևի հարբում ես իր խոսքերով եւ մեկ-մեկ քեզ կորցնում ես, որ նստեմ երգը ասեմ, ամբողջ երգը կերկեմ բաղադրան ձևով, բայց մի քիչ ոտանավոր, որ արդեն երգն ես իմանում վերեսացում բանաստեղծության, մի քիչ բարդ է դա։ Համենայն դեպս մենք ունենալու ենք թակավորություն հայերի։ Եվ ամենահիմնականն է, մենք փորձությունների ժամանակ պետք է շատ խելոքանանք բոլոր իմաստունները, բոլոր փիլիսոփաները, կյանքի դիպվածից, կյանքի հարվածից իրան բավականին խելոքացել են, մտկեր են գրել, որ միջև առ այսօր այդ մտկերը արդիական է, կամ Արիստոտելի խոսքը ասում է, զայրացած ժամանակ որոշում մի կայացրու, միած սարի ու հղսարի նոր քո որոշումը կայացրու։ Այնպիսի արդյական խոսքեր է, որ դեր սերունդ այդ կշարունակվի, չպետք է շփոթվել, շփոթվել է քեզ պարտության կտանի։ Դրա համար ասում են լավ սկիզբը հաղթանակի կեսը։ Այսօր չգիտեմ ինչ հանգամանքներից ելնելով, կան մարդիկ, որոնք թեկուս վարչապետի շուրջը կեղծավորություններ են անում իրանց գործին հասնելու համար։ Ես երբևէ չեմ հարգում, դա ես զգում եմ, երբևէ կյանքում շողոքոր չեմ լինի, եթե Աստված գլխիս մանանայր թափի, ես իմ իրավասությունից միլիմետր անգամ դուրս չեմ մղվի, ինչ կամ ուղիղ եմ ու ամենաճիշտը ուղիղն է։ Ժողովրդական լեզվով ասած, օճառվողները միշտ էլ մարդիկ զգում են։ Ավելի լավ է այսպիսի մի էլի խոսքը, Իլոնա ջան, չգիտեմ ինչի առակներն անդադ միտքը զգալիս, մի գուցե սա էլ դասիրակչական է, ավելի լավ է անգեղի փայդառնա, որ քան այդպես կեղծավորների փայդառնաս, անգեղները մեռելներն են հոշոտում, իսկ կեղծավորները ողջ մարդկանց են հոշոտում։ Տես ինչքան խորի իմաստ մտքեր կա, կարևորը նա չէ, որ անդադ խոսաս եւ արագ եւ անվորակ, ոչ, կյանքը կամ առակը դա մեկ է, մի իմաստ ունի։ Հովհաննես Թումանյանն է չէ ասել, երկու օրվա կյանք է, ամբողջ քո ապրած տարիները քո կյանքը, խաղաղ անցիր, ուրախ անցիր, երկու օրվա այս ճամփեն։ Հիմա առակը կարճ, համառոտ միտքը տալիս է ու բավականին բովանդակալից, իսկ կյանքն էլ էլի այդպես է, երկու օրը ու բովանդակալից պետք է ապրես, որ երկու օրվա այս ճամփեն խաղաղ անցնես։ Հետարքիր, չգիտեմ, ես ինչ հետարքիր մտկերա գալիս, առակներա վրա տալիս, որ ասում են մարդ, մի հատ սթաֆի, մի ատի դիմացինիդ, ատելությունը վրեժխնդրություն ա բերում, ատելությունից է քո հոգին, ատելությունը դա ասում է հոգու խոցն ա, որ մեջը բազմանում, զարգանում և քեզ քայքայում է ամբողջովին, մի ատիր դիմացինիդ չի կարելի։ Տիկին Սոսը, տեսեք, այն, որ դուք շիտակ եք, ուղիղ եք և երբ եք ձեր առաքելությունից կարելի ասել, չեք շեղվել, դրա պարզ փաստ ապացույցը այն է, որ ունեք բազմահազարանոց հետևորդներ, ովքեր ձեզ հավատում են, վստահում են, բայց ուզում եմ խոսենք մեկ այլ թեմայի շուրջ, սիրո մասին։ Դուք հարցազրույցի սկզբում նշեցիք, որ սերը հաղթում է ամեն ինչին, պատերազմին, հիվանդությանը, բայց մենք տեսնում ենք կրքին, այն ամենավերջի կրքին սերը բոլորտեղ հաղթում է։ Բայց ցավոք սրտի, հարգելի Տիկին Սոսը, այսօր մենք տեսնում ենք, որ սերը մի կողմ է, կարծես սերը քչացել է, այդպիսին է տպավորությունը, ավելի շատ իշխում է, գերիշխում է ատելությունը, չարությունը, նախանձը, տպավորությունը, որ մեկը մյուսի հանդեպ մրցավազքի մեջ է, թե ինչքան մեկը մյուսին ցավեցնի, ով կարողացավ ավելի շատ ցավեցնել, ինչով է պայմանավորված այս համատարած ատելության, անտարբերության մթնոլորտը, ի՞նչ է կատարվում հայ ազգի հետ։ Ես ամբողջ օրը քարոզում եմ այդ ատելության մասին, ատելությունը դա վախն է, որ քո ապրած վախի համար ես, դու ատում ինչ-որ մեկին։ Այսպիսի բան կա չէ, ասում եմ,
ատելությունը եւ նման է շներին։ Շները հարձակվում են անծանոթ մարդկանց վրա, բայց Ավետիք Իսահակյանի զարմանալի է իրոք, որ անթաց սա երևի ի վերուստ մուսայա, որ այս պահին տեղին շատ հարմար գալիս է, որ ասում է Աբուլ Ալա Մահարի… Ինչ ավելի բնական է սա։ Ավելի բնական, ավելի, որովհետև այս պահին մեզ դա է պետք, սերը որն է, տես հավատարմությունը, շների մասին ես բերեցի, որ ծանոթ շները չեն հաչում վրետ, ծանոթ մարդիկ են հաչում քո վրա, բայց շների չափել հավատարմություն չունենանք մենք, եթե մի կտոր հաց են կիսել իրար հետ, ու այսօր թարս աչկով ես նայում և նախանձը համար մեկ պլանի առաջ ես բերում, ոչ ոք ես չի սիրի, այսպիսի էլի ասասված կա, զարմանում ես Իլոնաջան, որ առատների եթերա, չգիտես ինչի եթեր ստացվեց, որ խոշոր մարդկանց փիլիսոփաների մտքերից, Արիստոտելի, Հիպոկրատի, չգիտեմ, բոլորի մտքերը կարծես այս պահին ժողովում են իմ մեջ, որն է առաջնային հատուցեն, որ ժողովուրդ ջան, որից ծաղկակաղանեմ, որ սերը վերցնեմ եւ ձեզ բոլորիդ աշխարհով մեկ սփրեմ, սիրեք իրար, մի ատեք, ատելությունը վախի նշան է, նորից եմ ասում, ինչի համար եք հատում, ինչի համար եք բաժանվել, ես գրիչը վերցրեցի երկու օր առաջ, ասեցի, ինչի եք հակառակ, մի թիկա մարդիկ ենք մնացել, մի թիկա հայ ենք մնացել, ինչի եք մասնատում, ինչի եք իրար ատում, սիրենք իրար, համախմբվենք, բռունց կազմենք, թուրքը թշտամի մեզանով ուրախանում է, որ մենք իրար ատում ենք, ասում է, այ քեզ զարմանալի, ես իմիջալով շատ եմ սկսել, պետք է թշտամու ինֆորմացիային ու կնդիր լինես, թե ինչ են ասում մեր մասին, ես զարմանում եմ, իրանք այս պահին լուրեն, ասում են իրար իրար մեջ տալիս, ջարդում, փշրում, չգիտես, ոստիկաներին եմ խնդրում, դուք մեր երեխաներն եք, ես որպես ծնող, ձեզ եմ դիմում, բոլորը այն մարդկանց, Սիլվա Կապտիկյանը ինչի է ասել, լսիր որդիս պատգամ որպես սիրող քո մոր խոսքը սրտանց, այսօրվանից հանձնում եմ քեզ հայոց լեզուն հազարագանց, դե հիմա ոս նայում ենք այս իրավիճակին, Սիլվա Կապտուկյանի վերջին խոսքը հերվից հոտ է գալիս, որ հայոց լեզուն չէ հազարագանց, ոնց որ ադրբեջանական լեզուն ա մեզ հարում, արդեն իրանց հոտն ա գալիս, Սիլվա Կապտուկյանը, որ հանկարծ գերեզմաներում չգիտես, զգացողական հոգին համբարձվի երկինք ու միանգամից հայ ժողովրդի ամբոխի վրա ճնշի, կասի ժողովուրդ ջան, ես գերեզմաներով շուռ եկա, այսինչ այսօր իմ Հայաստանի վիճակը, բոլորին եմ ասում, ամեն օր հրապարակել եմ իմիջայլոց գնում, վեր սիրում, սեր եմ քարոզում, սեր եմ սփրում, թողատեն ինձ, ես իմ սեր սփրելով թողատեն, ատող մարդուն ոչ ոք չի սիրի, քո տշտամուն էլ պետք է եզրեր ունենաս, սիրո, որ կարողանաս ինքը այդ վերաբերմունքից, դա սիրակվում է, եթե ես քեզ, Իլոնա ջան, ասեմ, որ դուք վատն եք, մի քանի տեղ ասեմ, Իլոնա վատն է, էմի 10 հոգի մի 20 տեղ կասեն, կասեն Իլոնա վատն է, ու կողքից կասեն վատն է, մի գնացեք, ինչքան հետո որ գալիս են քոքով կնստում են, ասում են, ես երևի ուրիշի մասին են խոսացել, ես շփոթված եմ, իսկ որ մոտիկից հանդիպում ես, շնչառությունը հետևում ես, հոգին տեսնում ես, աչկերի մեջ այն երջանկության սերն ես զգում, արդեն կարծիքդ փոխում է, կյանքն այդպիսին, սովոր չեն, ատելությունը չգիտես ինչի, ավելի արագ են, ընդունում, քան սերը, դա զարմանալի է։ Այդ հարգելի տիկին Սոսե ջան, որ կան մարդիկ, որոնք այդ սիրուց էլ կարծես, իրենց հայացքները չեն փորձում փոխել։ Այո, չեն ասում, որ ես չար եմ, իրանք ասում են, որ ես երջանիկ եմ, բայց իմ մոտ հակառակը եղավ, ես հաճախորդ ունեցա, որ ասեց տիկին Սոսե, ես մի գուցե ձեր մի տաղավարում ասել եմ, ազնիվ խոս չեմ հիշում, որտեղ եմ ասել, որ ես չար եմ, բոլոր հարսանիքների մի գուցե ստեղ եմ ասել, որ բոլորին ասել եմ գրող ցավ,
չեմ ասի մի բարձի ծերանակ։ Ես զգում եմ, բերանիցս լավ հոս չի դուրս գալիս, կարաք ինձ օգնեք, ոչ հարևանի եմ պատմում, ոչ նույնիսկ մորս, քրոջս, եղբորս ամաչում եմ պատմեմ, եկել եմ կոմոդ, որ մի ընթացք տակ։ Ես իր ճակատից համբուրեցի, ասի բրավո քեզ, որ կարողացել ես քո վատը զգալ, որովհետև քո բերանից լավ խոսքեր չի դուրս եկել։ Եվ այդ մարդը եկավ, նյարդային խնդիրներ ուներ, եթե մարդ նյարդային, մի քիչ հիվանդությունն է իրան գրգռված վիճակ, ու առողջ մարդկանց ուրիշ աչքերով է նայում, ու նյարդային համակարգը խախտվում է։ Մի գուցե դա էր, բայց իմ մոտ ամբողջովին շտկվեց ու ասեց, եկավ, ասաց, որ այսօր մի հարսանիք եմ տեսել, ասել եմ շնորհավոր, անկախ ինձանից, այ այդպես պետք է անկախ քեզանից դուրս գա, ոչ թե մտածես սերը ինչ մտածել, հայրենիքը ձեռքից գնում է, կամ ենթադրենք գնում եմ արդեն բոլոր տեղերը միշտ պատտվել եմ, եւ որ քո ծննդավայրում, հարակից գյուղում, բոլոր տեղերը որ գնում ես ճանապարհ գնալուց, երասխով անցնում ես, երասխով բարձունքներին ես նայում, տեսնում ես երկու դրոշներ ածածանում, եթե քամին ուժեղ լինի, կարող է միախառնվեն ադրբեջանական դրոշը եւ հայկական դրոշը, այդ որ մեկը կարող է անտարբեր անցնել, ուրեմն դու մարդ չես, եթե չես տեսնում, որ քո հողի վրա ադրբեջանցիները արդեն նրանք ներեղություն, եթե դիրքավորվել են, նրանք արդեն նպատակ ունեն, իրանք ամեն վարկյան աշխատում են, իսկ մենք էլ նստած մանկապարտեզ ենք իրող խաղում, ես ինչ է այսօրվային մեր իրավիճակը, ընդդիմադիրները բողոքում են, որ երկիրը ձեռից գնում է, ես մի կողմը ասում է, եկեք մենք էլ հավաքվենք, տեսնենք ով է շատ, ում կողմնա շատը չէ, կարող ես շատ էլ խոսաս, երկար, բարակ, նորից եմ ասում, առակ, առակ եւ անվորակ, բա ինչի քիչ առաջ ասեցի, առակը կյանքի նման է, երկորվա բան ունի, չէ, կյանքը, երկորվա, ծնվում ես ու մահանում ես, առակն էլ այդպես, կարողանում ես այդ լակոնիկ ոճի մեջ տեղավորվել եւ ամեն մի միտք երկարատև միտք տեղադրել, թե ինչ է շատ ու քչի չէ, մեկ նյուտոն ունենք, մեկ լոմոնոսով ունենք, չգիտեմ, ամեն մեկը մեկն է լինում, ոնց կարելի է, դե հիմա համաժողով են դուրս գալիս, թե ինչ, այդ խոսացողներին ասա, արի կանգնի, տեսեմ քո ասելիքը ինչ է, քո բողոքները ինչ է, չի կարողանում երկու բառ իրար վրա դնի, բայց ինքը մի 100 հոգի հետևից ստանում է, ամբաղ զամբաղ կոմենտներ է գրում, իմացեք, կյանքում այ մի բան եմ հիշեցի, անվերադարձ 3 բան գոյություն ունի, դա բառն է, դա հնարավորությունն է, ճիշտ է, մահը անվերադարձ է, դե մահը չկա, չեն կարող էլի, մահը վերադարձն է, և ժամանակը, ինչի համար ասում, ժամանակ, բառ և հնարավորություն, ժամանակը մի վատնի, ժամանակը տեղը տեղին օգտագործի, ճշտամին կարող է դու զբաղվես ուրիշ բաներով, ճշտամին ներսաթափանցում, մի վատնի, օգտագործի և նպատակային լինի, բառը սրի նման մի բան է, մի վատ կոպիտ խոսք ասեցիր, կարող է 5 օր չքնես, թրի նման կտրում տանում է, չի կարելի այդ վատ բառը ասել, և հնարավորությունը տալիս է քեզ, ասում է, օգտագործեմ այս հնարավորությունը, ամեն անգամ դուրը չի խփում այդ հնարավորությունը քեզ ընձեռում, այնքան հետարքիր է այսօրվա, ի վերուստ ուշ կա այսօրվա հաղորդման մեջ, իմաստու խոսքեր, այո, իմաստուն պետք է լինես, ոչ թե տկար լինես, որ կարողանաս ամեն ինչով իմաստուն չես կարող լինել, ամեն մեկը մի նեղ իմաստով իմաստունը, մեկը ֆիզիկայում է իմաստում, մեկը կյանքում, մեկը դրսի ավել անելուց իմաստուն ձևով, որ սովորում ես իրանից։ Գուցե եւ պատահական չէր տիկին սոսը մեր այս հանդիպումը։ Ես էլ զարմացած եմ իրոք։ Ձեր հետևորդները, մեր հետևորդները հենց ձեր խոսքի միջոցով փորձեն սթափվել, փորձեն վերանայել իրենց կյանքը եւ կարողանանք իսկապես տեր կանգնել մեր երկրին, որպեսզի այն ինչ գոնե ունենք, կարողանանք պահպանել այն ինչ գոնե ունենք։ Այո։ Հարգելի տիկին Սոսե, ուզում եմ առադառնանք նաեւ, դուք եւս նշեցիք, որ
գնում եք Ֆրանսիայի հրապարակ, որտեղ իշխանապահության պահանջ կա, որտեղ կա պահանջ, որպիսի փրկենք մեր հայրենիքը առաջին հերթին։ Ինչ է կարծում, այդ իշխանապահությունը մոտ է լինելու է հասարակ իշխանապահություն, որովհետև մեր նախորդ հարցազրույցի ժամանակ դուք նշեցիք, որ անպայման լինելու է եւ գալու է լրիվ այլ մարդ, ոչ այս լիդերներից, առաջնորդներից, ում որ տեսնում ենք մենք ընդդիմության շարքերում, դիմադրության այդ շարժման առաջնորդների։ Ի վերջո երբ է վրա հասնելու այդ իշխանապահության ժամանակը եւ երբ է գալու այն անձնավորությունը, դուք նշել էիք մոտ 40-ին մոտ անձնավորություն է լինելու, ով կարողանա այսպես գոնե հավաքել ու փրկել այն, ինչ ունեն գոնե այսօր։ Ֆրանսիայի հրապարակ գնում եմ ամենաշատ ինչ որ բան զգալու համար, ոչ ասում եմ ինձ հետ Արքիրա Քոչարյանը, Սերժը, ոչ բաները, ղեկավար անձիկ, որ ղեկավարում են այդ հավաքը, հետ Արքիրա իհարկե մի քիչ կոպիտ հնչեցվեց այդ այ բառն էլ նշանակությունը, բառս մի քիչ դու ինչ ասեցի, ուղղակի հետ Արքության համար տեսնեն իրոք իրանց վրա պահանջատեր են իրենք, որ հայրենիք վերադարձնեն ու պահեն փայփան, պահանջեն ու պահեն փայփայեն։ Զգում եմ, որ պետք է իրանք ուզում են, զգում եմ, որ հայրենիքը արդեն անդունդի եզրին է, այստեղ ոչ Նիկոլի դերակատարման մասին պիտի խոսք լինի, ոչ Քոչարյանի, ոչ Սերժի։ Մենք իհարկե բոլորս միասին ասել ենք Մերժի, Սերժին, այսօր 10 տարի ղեկավարել է, բայց այսօր Քոչարյանի խնդիրն ակնարկվում, M1-ին էլ, բոլորին էլ, չգիտեմ, այսօր հայրենիքից քիչ առաջ մենք սիրոն մասին անդրադարձ արեցինք, սերը ես չեմ փոխի ոչ մեկի հետ, հայրենիքի սերը, իրանք փոխվեն, մենք բոլորս էլ մահկանացու ենք, մենք չենք լինի, բայց մեր երեխաները մեզանից մեր գերեզմաներին գալուց ուրիշ ձևով կլացեն, կլացեն թե չեն լացի, թե կգան, կկարողանան գան գերեզմաներ, թե չեն կարողանա գան գերեզմաներ։ Նպատակը նաև, որ մենք, եթե Նիկոլ Փաշինյանը շատ հայրենասեր լինի, կկանգնի, կասի ժողովուրդ ջան, նախ այսքան մարդկանց մի հատ կգա դեմը, 100% համոզված եմ, որ ոչ մեկը իրա քեֆին չի կպնի, մի հատ մազը չի ծռի իրան, մենք ժողովուրդ, որ գալիս ենք ոչ թե մի արտահայտություն արել, ենթադրենք ես էլ եմ այդտեղ կանգնած, ին վրա էլ եմ չէ վերագրում, որ ասելա թող հավաքվեն, քոքները մաշվի, չի կարելի, չէ, մանավանդ որ ղեկավար պոստից եմ այդպիսի արտահայտություն լսում, մի քիչ ինչ որտեղ փայ էի պահել, որ կարող է խելքի գա եւ ոչ մի բան չստորագրի, բայց մենք ենք, չէ հայ, այդքանը որ քոքամաշ լինենք, տակը ինչ ա մնալու, դրա համար ասում եմ, մեր նմաններին կան, չի իսկականերին, նորից եմ ասում, իսկականերին կան շարլատաներ, քո շուրջն էլ են պտտվում շարլատաներ, այն որ քեզ երկինք են բարձրացնում, մի հավատա այս պահին, որ ես ինչ որ դիպուկ խոսքեր եմ ասում, ճշմարտությունը սուր է թվում, բոլորովին սուր չթվա, ես, դուք, մյուսը, այսօրվա օրակարգի համար մեր պլանը պետք է լինի հայրենասիրությունը։ Ես նորից չեմ ասում հայրենիքի վերաբերյալ, բավականին էլի ասույթներ կա, հայրենիքի սերը ոչ մի բանի հետ չենք փոխի, մեկը Վարդի բանին թուփը նայում է, ասում է վայ ես ինչ փշեր ա, մեկն էլ ասում է վայ ես փշերի միջով են գեղեցիկ Վարդը պոկեն, հիմա այդ փշերի միջին, որ թուրքերը փշերի նման մտել են մեր մեջ, այն Վարդը մեր Հայաստաննա, ոչինչ, թող իրանց փշերը փշեր մնա, բայց մեր Վարդը մեկ այդ փշերի մեջ պիտի աճի, պետք է մենք այդ մեր Հայաստանը պահենք, պահպանենք, եւ Սյունիքը ընդհանրապես իրանց ցույցերն եմ նայել, բոլորը Զանգեզուր պլակատներով իրոք էլի, եւ ինչ որտեղ երգեր են երգում, ես էլի եմ ասել, Ալիևի մաչկիս ընկել է, դա էլ է թուլության նշան, որ ինքն էլ ունի, բայց դիվանագիտության առումով կարծես թե իրանք ավելի են նախապատրաստված, մեր հայերը դիվանագետների հետևից չեն գնում, չեն շատացնում, միջազգային նագետներ, վերլուծաբաներ, այնքան խելոք մարդիկ ունենք, թող գա 15 թվի
ժամանակավոր կառավարություն է կազմելու, տես թեման տարավուր, այսօր չգիտեմ, հարբածի նման եմ կարծես, այդ հայրենիքի սիրուց հարբած եմ, որ հանկարծ իմ հայրենիքը չգնա այս ոսոխների ձեռքը ու մեր հայրենիքը պաշտպանվի։ Չգիտեմ, ինչ ասեմ հայրենիքի վերաբերյալ, որ կազմելու են ժամանակավոր կառավարություն, Նիկոլ, խնդրում եմ, Նիկոլ Փաշինյան, խնդրում եմ, հարգի այդքան ոստիկաններ, մեղք են, մեր երեխաներն են, իրանք էլ են մեղքը, հո թուրքեր չեն, այդքան ոստիկաններն էլ են մեղքը, մեր բոլորի առօրյա խանգարվում է, ասա ես դուրս եմ գալիս, միանում եմ այն մարդուն, ով հայրենիքը կփրկի, քեզ ուրիշ հերոսի կոչում կտան, եթե 20 հոգի էլ ա ունդիմադիր, ուրեմն պետք է անդրադարձ անի երկրի ղեկավարը, որ ինչ են ես 20 հոգին իմ դեմ, սպասի իրանց այդ լեզու գտնեմ, բացատրվեմ, ես մի դրվակ պատմեմ, դպրոցում ուսուցչի եմ, իմ ամենավատ, որ նույնիսկ դրա մայրը գիտեր, թե ես իրա թշնամին եմ, իրա երեխան իմ դասարանում էր, ես իրա երեխային այնպես գուրգուրեցի, այնպես սիրեցի, այնպես փայփայեցի, 10-րդ դասարանը որ ավարտես, իմ մասին ինքը շարադրություն է գրել, որ աշխարհի ամենալավ տիկինը Սոսե Բաբայանն է, այ այդպես պետք է մտնես քո թշնամուց սիրի, թշնամի չի, երեխան ինչ թշնամի, մայրն էր այդպես կարծում, մայրն էլ իրա կարծիքը փոխվեց, այ այդպես պետք է սիրով լցվես, ոչ թե մեզ, մենք էլ ենք մարդիկ, ինչքան մտավորական խավ կա, ինչքան մտքեր կա ժողովի, ոչ թե ասի դրանց գործի չես դնում, մենք չէ, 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 դու մենակ սթաֆի գեղծավորներից, ես իմ ուղորդը դա կլնի, որ ոսկորբերով շունը ոսկորև կտանի։ Այսինքն հարգելի տիկին Սոսե, Նիկոլ Փաշինյանի շուրջը այսօր կան գեղծավորներ։ Շատ, այնքան գեղծավորներ կան, որ ինչ լավ է, մենք փող ենք ստանում, մենք չգիտենք, Նիկոլը թող երկար լինի, որ այս ընդդիմությունը, ընդվզումները թող շատ լինի, մենք փող ենք ստանում, մեր գործը չենք թողի, այնքան գեղծավորներ կա, ինքը գործը պաշտոնաթող լինելուց առաջ սթաֆելու է, որ համաս մարդը ոստիկանատեսում սթաֆում է, որ կարող է բանտ եմ գնում, այ ինքն էլ որ պաշտոնաթող լինի, զգալու է, որ չի եղել իր կողքը երկու իրան սրտակից մարդ, թեկուզ իր բարեկամներից բռնած, այն ամենավերջին չգիտեմ սովորական մարդով դուրս եկած, որ վարորդով դուրս եկած, իր կողքը քայլողով դուրս եկած, բայց ինքն իր կամքով հրաժարական կտա, հենց դա է, թող չվախենա, թող հրաժարականը տա, ինքը իր կյանքից վախենում է, գիտի թե իրան չգիտեմ ինչ են անելու, եթե ինքը ժամանակի շուտ ժողովրդին հայտնի, ես զգում եմ, ժողովուրդ ջան, ես երթվել եմ ձեր առաջ, որ յուրաքանչյուրդ վարչապետ եք, ես բոլորս է վարչապետ եք, հայրենիքն է, սփյուռքն է, մեզ ոտի կանգնացնում, ամբողջ սփյուռքը եթե չլներ, պատերազմի ժամանակ մենք ոչինչ չէինք, սփյուռքին պետք է արժեք տալ, եթե որևէ մեկը ասում է, դրսում նստել է, ստեղ մեծ-մեծ խոսում է, այն դրսի նստողն էլ թիկունքն է, ուրիշ ձևով է պատերազմի մատակարարում, հաշվենկատ չէ ոչ մի բանի, Փաշինյանը պետք է հրաժարական տալ, պետք է չվախենա, ասի ես գնում եմ, ես էլ ձեզ եմ միանում, չգիտեմ, ինչքան մտածեցի հայրենիքի սերը, ասում եմ, որ ամեն ինչը ջախջախում է, այն ամենահզոր գիրքը 3 անգամ կրկնեցի, ամեն ինչը սենց հրաբուխի նման լավան դուրս է գալի, ինչ էլ որ անես, ինչ էլ որ ստեղծենք, ոչ մեկս մեզ հետ ոչինչ չեք տանում, միայն մի անուն է մնում, անունը պահպանելու համար ուշ չէ, էլի մեզ սիրի, մեզ հարգի, մեզ հետ հարցազրույցի մեջ եղի, ես իմ խոսքերում երբեք ձեզ քո անձի վատ խոսք չեմ ուղել, միայն սուր ճշմարտությունը սուր է ծակող է եղել, ուզում եմ, որ ճշմարտությունը Շեքսպիրն է ասել, դարեդար կանցնին, սերնդե սերունդող, այդ ճշմարտության ուղին բռնենք, չվրիպենք, ասում են, փորձությունների ժամանակ ավելի ենք դասիրակվում, ավելի ենք, չպիտի սխալվենք, մենք պատերազմ տեսած մարդ ենք, չպիտի սխալվենք, դա փորձի ժամանակ ավելի ենք ոգևորվում, սխալները շտկում ենք, ոնց որ ուսանողը երկու է ստանում քննության ժամանակ,
Այնքան լավ է սովորում, որ միշտ ասում եմ, որ ես այս հարցից երկուս եմ ստացել ու ամենալավ հարցն է, ինքը դրա վրա ուշադրություն է դարձնում։ Եվ որ մահը տեսած մարդիկ ենք մենք, ապրելու կարիքը զգում ենք, ինչ բանա ապրելը, դա էլ է փիլիսոփայական միտքը, ոչ թե ասում եմ վերլուծեն թե զոհվածների համար, ոչ, մահը տեսած մարդիկ կյանքի արժեքը հասկանում են, իրանց սերունդների համար լավ ապրելակերպ են ստեղծում, որ մեծացնեն, չտանեն նորից հորձանուտի բերան։ Այդ դա է, որ այսօր բոլորը ստացվեց փիլիսոփայական մտքեր, առակներով, գեղեցիկ մարդու իմաստուն խոսքերը, պետք է մենք ամեն մի քայլի վրա իմաստուն լինենք, նորից եմ ասում, ուրիշինը չտեսնենք, հարձակվենք, սխալն էլ լինում է, բայց պետք է համբերություն ունենանք, համբերությունը կյանք է, նույնիսկ ջրի կաթիլը համբերությամբ լեռ է քայքայում, մենք որ մեր համբերությամբ կարանք լեռն է քայքայենք, թուրքին է քայքայենք, կարող ենք, ուղղակի մի հայտարարի չենք, բոլորս մի հայտարարի գանք և թուրքը կվախենա մեզանից։ Հարգելի տիկինսոսը, իսկ նոր բախումներ, նոր պատերազմ։ Նոր բախումներ, միշտ ասել եմ, պատերազմը չի վերջացել, մի քանի օր առաջ էլի զոհ ունեցանք, եթե մի ընտանիք նորից սուք է ապրում, նշանակում է դեռ պատերազմը չի ավարտել, ու այդպես կշարունակվի, նույնիսկ խաղաղ պայմաններում էլ ամեն օր լինելու է։ Մենք իսկ պետք ներքին բախումներ սպասվում են։ Այ ներքինը մի որ օրն էր, այդ միտինգների հաջորդ օրն էր, այս վերջի միտինգը, երկու օր առաջ էլի, որ չգիտեմ, հա, որ վարչապետի կողմնակիցները չենք ասում, մենք բոլորս հայրենիքի կողմնակիցներ ենք, մեզ ուրիշ աչքերով չտեսնեն, հայրենիքի մարտնչող մարդը ոնց կարող է, Նժդեհ են կարդում, Անդրանիկ են կարդում, Գևորգ Չաուշ են կարդում, բա այդ ինչի է պատմության էջեր մտցնում, հիմա մենք էլ ենք ուզում, որ լավ մարդիկ պայքարողներին նորից մեր պատմության էջեր անցնեն ու մեր սերունդները կրթեն, նորից այդպես շարունակական բնույթ լինի, որ հայ ազգը ինչպիսի հին դարերից եկող ազգ է եկել, բախումներ լինելու է, այո, այդ ամենասարսափելին դա է, որ չի կարելի սովորական մարդկանց սև ու սպիտակ սարքել ու բախումներ լինի ու արյունահեղություն լինի, ինչ եք հիմա, մի հարվածից մարդը կարող է կենթանի է, բայց ինքը կենթանի չէ, էլ չի հասկանում, ինչ է կատարում իր հետ, ուղղակի սովորական շնչառություն ունի, պետք է բոլորին սիրենք, ոստիկաններից բռնած, վարչապետով դուրս եկած, բոլորի սիրենք, փայփայենք, ամբողջովին խառնենք իրար ու բոլորս ասենք նոր տողից չկա մեր մեջ սև ու սպիտակ, բոլորս հայ ենք, բոլորս ունենք նույն դրոշը։ Եվ ամփոփելով մեր զրույցը, հարգելի տիկինսոսը, երբ եք տեսնում այս ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը, մոտ է արդյոք այդ հանգուցալուծումը։ Հա, արդեն հասել է պիկ կետի, այո, եթե այս պահի դրության նույնիսկ չափագրումներ արդեն մանովա կատարվում, չէ, դիեզերքից արդեն ինչ-որ չափագրումներ է կատարվում, որը բավականին խոցելի է, տեղ գյուղ մի հատ կնոջ հիմա չկա, մեր հարևաններ, անուս հիմա, եթե այսօր ֆեյսբուքյան էջը բերեց, ավտոմատը վերցրած, նստած է սահմանի վրա, դեռ առաջվա պատերազմի ժամանակ, ես թո ինձ տեսնեմ, որ ես էլ եմ հայ, որ ավտոմատը ձեռքս է, ես էլ թո մի մեկը ինձանից վախենա, այդ բոլորս լինենք պաշտպան, բոլորս վերցնենք միայն մի նպատակ, ոչ թե մասնատեք, տանը պարակտում եղավ տունը ընտանիք, ընտանիք չի, կոլեկտիվում պարակտում եղավ, այդ կոլեկտիվը կոլեկտիվ չի, հայրենիքում պարակտում եղավ, այդ հայրենիքը կվերցնեմ մեզանից։ Իսկ ինչ է սպասվում վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ես իշխանապողություն, այո, իշխանապողություն է սպասում, պետք է ինքը իշխանապողության անցնի, չմտածի, որ ես ստորագրեցի, ես ինչ արեցի, հիմա ինքն է ինչ որ ստորագրել, թող ինքն էլ ոնց ասում են, նախկիներն են մեղավոր, են եկողը էլ չի ասելու նախկին, էլ չի ասելու Փաշինյան,
քանի հնարավորություն կա, դուր է մեկին ինքը քեզ չի ասելու, Փաշինյանն է մեղավոր։ Բայց կօգտվի այդ հնարավորությունից Տիկին Սոսը։ Որ հնարավորությունից։ Որպեսզի դա հաջորդին, այսպես ասած, այս տարի։ Այո, թող ինքը, եթե չլինի իր համար վատալնելու, էլի շատ վատալնելու։ Թող շատ հեշտ, համերաշ, լավ, որպես հայ, որպես, չգիտեմ, այ մյուս կողմին ասում են թուրքա Քոչարյանը նկատի ունեմ, ավելորդ բարեր են իրաց թույլ տալիս, ինքն է լավ, զտարյուն հայա, իջևանցի մաքուր հայա, թող մեր հայրենիքի մասին ասի ժողովրդան, զգում եմ, որ թուրքերը չեմ կարողանում, գա 15 թվականի թող ու բոհի միջով անցած մեր ապ ու պապերի ծորը, որ այսօր մեր երկիրը երկիր սարքի ու իր հայրենասիրության համար մեկ գագաթնակետն է լինելու ու բոլոր սերունդները շնորհակալություն կհայտնեն, թող վերջին հնարավորությունը կատարի։ Եվ վերջին հարցը, Տիկին Սոսը, քաղաքական վերլուծաբանները նշում են, որ մոտ 3 ամսից ամենաշատը Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտա եւ կհեռանա։ Ինչ կանխատեսումներ ունեք դուք։ Ես իմ կանխատեսումը, ես չեմ ուզում հեռանա ու չիմանանք որտեղ է, ես կուզեի ժողովրդի ներկայությամբ, ավելի կսիրվի ժողովրդի ներկայությամբ այս պահին, ոնց որ ամեն ինչին համբերություն կա, չէ, մարդիկ անդորը խախտվում է, ամեն օր նույն բանը տեսնելուց ամենա, գիտես, ոնց ասում է, եթե մի բանը անդադ նույն ձևով ակրկնվում ու գործողություն չի կատարվում, այդ ձանձրույթն էլ է մարդ սպանում, երբ որ դու գործողության իմաստը չես տեսնում, երբ որ իմաստը չի երևում, ավել լավ է, քո էստաֆետը հանձնի հաջորդին, միջև 2 ամիսը հանձնի։ Այս 2 ամսվա մեջ եւ դու կփրկվես, եւ մենք, եւ մեր հայրենիքը, եւ քեզ հաստատ եմ ասում կտան հերոսի կոչում, եթե ինքնակամ գնաս։ Ինքնակամ, ոչ թե փախուստով, ինքնակամ կանգնում է, ասում է ժողովուրդ ջան, ես ուզում եմ գա M1-ը, իհարկե ժամանակավոր կառավարություն լինելու է ու կառավարության կազմը կամաց-կամաց այն լինելու է այն մարդը, որ պիտի սփյուռքի զգա մեր աշխարհը, աշխարհ սարքի, կառուցի, որ հասկանա, որ ինչի եմ ես սփյուռքում ապրում, նորից իմ մեր այս սերունդները չընկնեն, կարուսելի նման չշպրտվի ամեն մեկը նորից գաղթի ճանապարհով մի երկիր, թող գա այն ազնի մաքուր սրտով իրոք հայրենասեր մարդը մեր հայրենիքը զորացնի։ Իզուր չեմ էլի Սայատ Նովատեսել, որ լինելու է Անդրկովկասը հավաքական ազգերի միասնություն, ոնց որ թագավորությունը մենք ենք լինելու մեր թագավորությամբ։ Շատ շնորհակալ եմ, հարգելի Տիկին Սոսե, այսքան բովանդակալից, մեր մեծերով համեմված զրույցի համար, շնորհակալ եմ այն սիրո ու ջերմության համար, որ փոխանցեցիք մեզ, մեր տաղավարին, վստահ եմ էկրանից դուրս նաև փոխանցեցիք մեր հետևողներին, շնորհակալ եմ բարի և լավատես զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, ես չգիտեմ, որ գալիս եմ ձեր տաղավար, ինձ կողմնակի ինչ որ ուժեր հուշում են, ինչ պիտի անեմ, դա միանշանակ եմ ասում, ես էլ եմ շնորհակալ բարի էներգետիկայի համար։ Շնորհակալ եմ։